սա մենակ անձի խնդիրը չի, Թևանյանի խնդիրը չի կամ այլ գործի մարդու խնդիրը չի, սա ընդհանուր երկրի վիճակն է։ Երբ որ երկիրը սենց վիճակի մեջ է հայտնվում, իշխանությունը կորցնում է իր հանրային լեգիտիմությունը, իր մոտ առաջանում է վախ հանրության կողմից։ Եւ այդ վախը կոմպենսացնելու համար մարդիկ փորձում են վախի մթնոլորտ ստեղծեն, սերմանեն հանրության մեջ։ Ես դրանով եմ պայմանավորված։ Այսինքն, որպեսզի հետ պահեն քաղաքական հետագա Որպեսզի հետ պահեն հետագա քաղաքական գործընթացներից։ Այս ամբողջ ձերբակալությունները, կալանավորումները, շինծու մեղադրանքները, դրա արդյունքն է։ Պարզ չի։ Դա բնորոշ է բոլոր բռնատիրական, բռնապետական ռեժիմներին, երբ որ իրանք փորձում են կայանալ։ Խոսքի ազատությունն է փորձում սահմանափակվել, վախի մթնոլորտ են փորձում սարքել, բանը հիմնել։ Սա օբյեկտիվ պրոցես է, նորից եմ կրկնում։ Այլ խնդիր է, որ մեր հասարակությունը պետք է գիտակցի, որ եթե այս ամեն ինչը չկանխվի, սա շատ տխուր հետևանքներ կարող ունենա հասարակության համար։ Մենք ժամանակին Խորհրդային Միության ժամանակ տեսել ենք 37 թվականին ինչ կատարվեց, հիմա նույն պրոցեսը կարա շարունակվի եւ խորանա, եթե հանրությունը չսթափվի, չհասկանա, չգիտակցի, որ պետք է կանխել այս ամենը։